Star News-ը հետևել է 24 TV-ի Ալինա Արայանի հետ ունեցած զրույցին և առանձնացրել հետաքրքիր մասեր։ Խոսելով եթերից, հեռուստաէկրաններից հեշտ ընկալվող պրոդուկցիայից և բակային, փողոցային կրիմինալ տարրեր պարունակող ֆիլմերից դերասանուհին ասաց. «Նկատել եմ, որ գնում ա դեպի դեգրադացում։ Իմ անձնական համոզմունքն է, որ մանկապարտեզից երեխաներին պետք է սովորեցնենք ովքեր են մեր հերոսները։ Դու ինչ ցույց տաս, ժողովուրդը դա կնայի, կընկալի ու կընդունի։ Եթե դու ցույց ես տալիս շատ էժանագին բաներ, դրանք երեխաները սովորելու են։ Դու պիտի հայրենասիրություն ներարկես մանկապարտեզից։ Մենք հզոր ազգ ենք, ինձ թվում ա, ձուկը գլխից ա փդում, պետք է վերևը շտկվի, որ հետո սիրուն դարակներով դասավորվի և ամեն մեկն իր տեղում լինի։ Էս երկրում վատնեն ա, որ ոչ մեկ իր տեղում չի, ոչ մի բան տեղում չի։ Ես մի բան եմ խնդրում Աստծուց ամեն օր, վերածնունդ լինելու ա Հայաստանում։ Մեր իշխանությունը լինելու ա իրական հայ, իշխանության գլխին բառից բուն իմաստով լինելու ա մեծ հայ, հայրենասեր, Հայաստան սիրող, հային հարգող։ 2018-ին շատերս էինք հավատում, որ մեր երկրում գալու ա շատ սիրուն ժամանակաշրջան։ Մենք չէինք պատկերացնում, որ էսպիսի բան ա լինելու։ Ժողովուրդը պիտի ոտքի կանգնի, մենք ենք ընտրում ղեկավարին, լավ չի պահում իրեն, հայեցի չի պահում, հայ չի, նորմալ մարդ չի սիրում հայն ու Հայաստանը, պիտի փոխենք իրան»։ Star News-ը սիրով հարցազրույցից առանձնացրել էր այսքանը. «Հատկանշական է նշել, որ այսօր դերասանուհու տարեդարձն է։ Եվ այս առիթով Կարեն Արայանը լուսանկար է հրապարակել ինստագրամյան հարթակում և լուսանկարին կից շնորհավորել կնոջը ծննդյան տոնի առթիվ։ Ալինաս, ծնունդդ շնորհավոր, իմ հայուհի։ Այսօր ես մեծարում եմ քեզ ոչ միայն որպես հիանալի, հասկացող ու բարի մարդու, այլև քո խոր արմատացած հայրենասիրությունն ու հայկական ժառանգությունը պահպանող կնոջ։ Քո անսասան սերը Հայաստանի ու մեր իրական մշակույթի հանդեպ ամեն օր ոգեշնչում է ինձ, թող այս հատուկ օրը լցված լինի ուրախությամբ, ծիծաղով և անմոռանալի պահերով։ Քո ուժը, կիրքն ու նվիրվածությունը ինչպես անձնական, այնպես էլ հայրենասիրական իդեալներին իսկապես քեզ բացառիկ են դարձնում։ Երևանիս պես սիրուն, Սյունիքիս պես կամատեր իմ հայուհի։ Մաղթում եմ, որ գալիք տարում ծննդյանդ օրը նշենք արդեն հաղթանակած Հայաստանում։ Շնորհակալ եմ հավատարմությանդ, հայրենասիրությանդ, համբերությանդ, համառությանդ ու հայությանդ համար։ Ծնունդդ շնորհավոր, իմ լավագույն ընկեր, նշված է գրառման մեջ։ Նշենք, որ զույգի միասին լինելու փաստը հայտնի դարձավ այն ժամանակ, երբ Ալինա Մարտիրոսյանը ֆեյսբուքյան իր էջում նկարներ էր հրապարակել, որոնց հեղինակը հենց Կարեն Արայանն էր։ Այս մասին նույն ինքը Կարեն Արայանը տեղեկացրել էր ֆեյսբուքյան էջի միջոցով։ Նշենք, որ Կարեն Արայանը նկարիչ է, իսկ Ալինա Մարտիրոսյանը ֆեյսբուքյան իր էջում նկարներ էր հրապարակել, որոնց հեղինակը հենց Կարենն էր։ Ինչպես շատերի, այնպես էլ իրենց հարաբերություններում եղել է նաև բաժանություն։ Կարենը հարցազրույցներից մեկում հաստատել էր բաժանման լուրը։ Ավելի ուշ Ալինա Մարտիրոսյանը ամուսնու ազգանունը հեռացրել էր իր էջից, բայց ժամեր անց կրկին վերականգնել։ Իրադարձությունից 3 օր անց Կարենը կրկին ֆեյսբուքը որպես հարթակ օգտագործեց իրենց հարաբերությունների վերաբերյալ մանրամասներ ներկայացնելու համար։ Նա ուղիղ եթերում էր Ալինայի հետ։ Զույգը հայտարարեց՝ կրկին միասին են, իսկ անհարթությունները թողել են անցյալում։ Մեզ միայն մեր շենքում չէ, որ ճանաչում են։ Հետևաբար ես չէի կարող այլևս կապ չունենալ մարդու հետ, բայց բոլորը կարծեին, թե մենք միասին ենք։ Բաժանվելու մասին տեղեկությունը հանրայնացնելու պատճառը միայն դա էր։ Եթե անկեղծ ոչինչ ոչ Արինայի մոտ ոչ մի նշույլ վստահություն չկար, որ մենք կարող է հաշտվենք։ Բայց լավ է, անհանգստացնող բոլոր խնդիրները հարթեցինք և մենք կրկին միասին ենք, ասել էր Կարենը։ Եթե այդ օրերին դերասանուհին կտրուկ հրաժարվում էր մեկնաբանել, Կարենը ճիշտ հակառակը, շտապեց խոսել այդ մասին։ Եվ նա փոխել էր կարգավիճակը սոցցանցերում։ Իր կողմից կտրուկ արձագանքը Կարենը մեկնաբանեց այսպես. «Մեզանից յուրաքանչյուրն այդ հարցին մոտեցավ իր տեսակին համապատասխան։ Ես կտրուկ արձագանքեցի, Ալինան սոցցանցերում իր անվան կողքից հեռացրեց իմ ազգանունը, չնայած հետո վերականգնեց։ Վեճեր, իրար չհասկանալ լինում է յուրաքանչյուր ընտանիքում։ Մեր ընտանիքը ոչ մի ընտանիքից հետ չի մնում, ուղղակի այս անգամ կարելի է ասել պոռթկացինք։ Այս շրջանում երկուսս էլ զբաղված ենք, ես իմ ներկայացմամբ, Ալինան մանկատների հետ կապված բարեգործական ծրագրով։
Լարվածությունն իր ազդեցությունն ունեցավ մեր հարաբերությունների վրա և որոշեցինք, որ պետք է բաժանվենք։ Փառք Աստծո, ժամանակին կանգ առանք և հիմա արդեն միասին ենք։ Այժմ չունենք մեր հարաբերություններին խանգարող ոչ մի բան, անգամ բնավորության գիծ։ Կարենն անդրադարձել էր նաև իրենց հասցեին հնչող մեղադրանքներին, թե սա PR քայլ էր։ Մի բան կընդգծեմ հատուկ իրենց էժանագին մտածելակերպի վրա վստահ մարդկանց համար, ովքեր արծարծեցին թեման, թե մենք մեր ընտանիքի հաշվին PR ենք անում։ Ով մտածում է, թե մենք մեր ընտանիքը օգտագործել ենք PR-ի համար, սրբապիղծ է։ Ինձ համար իմ ընտանիքը սրբություն է, ամենակարևոր բանը։ Ինքս որևէ մեկի ընտանիքի հետ կապված նման բան չեմ մտածի, քանի որ ինձ համար իմ ընտանիքը ամենակարևորն է։ Եվ այն չի կարող PR-ի առարկա լինել։ Ընթերցողներին էլ կխնդրեմ ամեն բան չխառնել իրար։ Սա զուտ անձնական հարց էր, մեր համերաշխությունն էլ երկկողմանի է եղել։ Որովհետև ոչինչ ստիպողաբար չի լինում, ասել էր Կարենն ու հավելել, որ ամեն ինչ անցյալում է և իրենք էլ հարթ շարժվում են առաջ։ Նշենք, որ Կարեն Արայանը եղել էր Ասեկոսե AM-ի բացարձակարժեք հաղորդման հյուրը։ Հաղորդման ընթացքում Լույսի բանակ ռազմահայրենասիրական կազմակերպության նախագահ, գեղանկարիչ Կարեն Արայանը անկեղծացել էր նշելով, որ ինքը հեռու է եղել քաղաքականությունից և չի սիրել բնագավառը, սակայն հայրենասիրությունն ու ցավի զգացողությունն է բերել քաղաքականություն։ Կարենը մասնակցել է 44-օրյա պատերազմին կամավոր։ Կարենը խոսեց այն մասին, թե ինչ ակնկալիքով ու ինչի սպասումով էր գնում պատերազմի դաշտ և ինչ տեսավ։ Տեսա դավաճանություն, մեջքից հարված էն տղեքի հանդեպ, ովքեր պատրաստ էին իրենց կյանքը տալ հանուն հայրենիքի։ Նա նաև խոսեց այն մասին, որ այսօր մարդիկ դիմում են արտագաղթի ճանապարհը։ Այս իշխանության օրոք արտագաղթողներին ես չեմ մեղադրում, այս իշխանության օրերին ծառայությունից խուսափողներին ևս չեմ մեղադրում։ Եթե երկրի տղամարդը լիներ որց տղամարդ, կմեղադրեի։